Տիկին Վարդանյան, այն որ Արցախը գերության մեջ է, օկյանքի ճանապարհն արդեն մոտ 8 ամիս է փակ է, բոլորս գիտենք ու բոլորս ահազանգում ենք ցեղասպանության մասին, Արցախահայության բնաջնջման վտանգի մասին։ Այս պահին էլ արդեն նմանատիպ հանցագործություն է իրականանում, երբ Արցախցուն, որը գալիս է բուժման նպատակով, առևանգում են ու անհայտ ուղությամբ տանում։ Այս առումով ձեր տեսակետն ու դիտարկումը որն է։ Նախ հասկանանք, որ Ադրբեջանի տեսակետից չկա Արցախցի եւ Հայաստանցի։ Մենք բոլորս ինչ որ առումով Ադրբեջանի հայացքում հանցագործ ենք։ Այցելել ենք Արցախ, շատերը հայ տղամարդկանցից եւ կանանցից մասնակցել են պատերազմին, այսինքն տասնյակ հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ Ադրբեջանի տեսանկյունից հանցագործներ են, եւ այն ինչ կատարվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ, այսինքն ով առևանգվել է Կարմիր խաչի ստողության ուղեկցման ժամանակ, կարող է պատահել բազմաթիվ հայերի հետ։ Սա պետք է մենք նախ հասկանանք, եւ երկրորդը, այսպես սա առաջին նախադեպը չէր, այստեղ հարցեր են առաջանում։ Մենք տեսել ենք ինչպես ադրբեջանցիները մտնում երեխաներով լցված մեքենա եւ ահաբեկում, ինչպես են կանգնեցնում մեքենան։ Այստեղ հարց է առաջանում միակ պետությունը աշխարհի, որի պարտականությունն է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պաշտպանությունը, արդյոք գործառույթ չունի ուղեկցելու այդ մարդկանց, այդ պետության ճանաչված պետության թեկուզ պաշտոնյաներ, օմբուդսմենի գրասենյակ։ Ես հարց եմ ուղում, ինչու են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, շատ լավ իմանալ, որ այս վտանգներ են սպառնում, մենակ այս վտանգներին դիմագրավում հայկական պետությունը, այստեղ ուր է։ Ինչ վերաբերում է կոնկրետ դեպքին, Հայաստան խմբակցությունը այսօր արդեն Կարմիր խաչի կենտրոնական գրասենյակ նամակ է հղելու, պահանջելով քայլեր ձեռնարկել, որպիսի անհապաղ վերադարձվի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ով առևանգվել է փաստացիորեն Կարմիր խաչի աշխատակցի ուղեկցությամբ, սա իսկապես աննախադեպ դրվագ է եւ հարված է հասցնում նաեւ Կարմիր խաչի հեղինակությանը։ Ադրբեջանի այս քայլը դադարել է այլևս սպառնալիք հանդիսանալ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Միջազգային հանրությունը եւ կառույցները որքան էլ որոշումներ ընդունեն, մեզ համար պարզ է, որ Ադրբեջանը դրանք չի կատարում, Հաագայի դատարանի երկու որոշումները որպես պարզ օրինակ։ Դուք ինչ ակնկալիք ունեք Կարմիր խաչի միջազգային կոմիտեից? Ոչ թե ակնկալիք ունեմ Կարմիր խաչի միջազգային կոմիտեից, այլ ակնկալիքը կրկնում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, իսկ 120 000 Արցախում բնակողները Հայաստանի Հանրապետության կապույտ անձնագիր ունեն։ Ակնկալիքը առաջնային Հայաստանի Հանրապետությունից է քայլեր ձեռնարկելու իր քաղաքացիներին պաշտպանելու համար, բայց քանի որ դեպքը տեղի է ունեցել Կարմիր խաչի առաքելության ուղեկցության պարագայում, խաստացի մարդը առևանգվել է այն պարագայում, երբ Կարմիր խաչը իրեն ասել է, մենք քեզ կտեղափոխենք, բուժումը կկազմակերպենք եւ հետ տեղափոխանք։ Այս պարագայում իհարկե առնչվում է նաև հարցը Կարմիր խաչի գրասենյակին, եւ կարծում եմ, որ այս դեպքում էլ մնացած բոլոր դեպքերում հնարավորինս հարցի վրա ուշադրություն սևեռելը, միջազգային բոլոր դերակատարների ուշադրությունը գրավելը, չթողնելը, որպեսզի անհետևանք անցնեն, մեր նվազագույն պարտականությունն է։